Parece ser sér að hægna vissnir, sér sér þið blogger Petros Manukjana, og artin jötlari að hægast langa aðstatvaðum. Guðum hosil vafa massin, ef guðum nakk eskessil, og ef kýnum að ishkáunjúnnele, ef ír fúrki propagandistnele, karúðisnele, inn sevó, inn jarbík sevó, gepórtsen modinar. Ef guðum nagarakle terfus, mér namannele vor meng, gyanka adóvenk, gyanka sírókcheng, gyanka vajelel cheng gider, gam gyanka vajelel cheng sirer. Esem vor, podolo sagesiren gyan kvayelel, podolo sagesiren urakhelal, vayelel, anur mes skal pamuchiga, asi yertaga manipulatsiane, orna gamales aysor aytseletsi, wine festivalo, yushte vor garja manak, masagan aytseletsi, iski yergan chigenar les kagar nuchat gapchuni, barza bes kishma, vizika inzamar partzeler, anima startzader, sagan, yes salguze, yertanandere vayelel, ovosavor men gyanke, գադենք ցանկ վայրը չսիրի եւ գարդեն փակած սերբազան ամեն ինչ ճիշտ էր այնտեղ այցելելով շատ մեծ խելացի ջարմի կար մարա ողջունեմ աննախադասելի է փակած սերբազանը որովհետեւ անդեր երտալով աբաթուցեց ճիշտը որ անդեր ներգրավողները ամբողջնալ իշխանական չեն կամ իր չարժումին անդրբել կամ հակարակ անդեղ ալինկոնի բարժողովի մեջ շատ սիրո մարտիկ կա որ իրենք սիրեն շատ խելացի կար մարա Եթե գարձեք որ մենք ցանկը չենք սիրել, մենք շատ կսիրենք ցանկը, մենք կսիրենք վայելել, եւ ուրախանալու մեջ բամը չի գա։ Սակայն բարձր մեծ հստակ է, ինչ էլ գուզենք, ես էլ գուզենք որ աս ওয়াইন ֆեստիվալները աս չափազանցված եւ նրան գետրոնացած բարձր մեծ ես երևույթին մեկ նմանակ ունի ժողովրդին անդարբեր բայել, ժողովրդին սպաղեցնել, շղել, ուրախությամբ, քեֆով, Խմելով եւ այլն, որի մեջ դարձյալ գիտեմ որ սխալ բան չի գա, սակայն գալվորը ամենն գալվորը որ այդ ուրախությունները արկել չի արտիստանան, ան ասկային գործին որ դերի ունենա մոտ մեկ ամիսը ի վեր, օրինակ մարդ ես վաղը շատ հստակ գիտեմ որ եւ վստահ եմ որ մարդի գիգան ինձ քրեցին որ վաղվա ծույցին մասին անիմաս մուհի սերմի գաբեր ամեն մարդը սպաղված է ওয়াইন ֆեստիվալով Սակայն հարգե այդպես չէ ես եմ շատ ազգայիններ գիտակիցներ հազարներով մենք գիտենք ցանկը վայելել գիտենք ওয়াইন ֆեստիվալ երտել սակայն գա առաջնահերթություն երբ որ մենք հաջողինք Հայաստանի ամբողջությունը ապահովել այն ընդգրկան հանգիստ խճով հանգիստ միտքով երտել եւ վայելել ওয়াইন ֆեստիվալը գնանք միտ ֆեստիվալը գնանք մինչեւ արդյունք գա գխմենք անոր մենք խնդիր չի գա պայմանով որ աս գախտական լա իս այսօր այդ ինչպես կսեն Հայաստանի մեջ արաբերեն բանին հավես չեմ սիրած բար օգտագործել որովհետև հայերեն չի հավես այսինքն այդ դրամատուրգիան ունենանք այդ դրամատուրգիան որ վայելքի մեջ ընլանք այնտեղ ուրախ անգերց փնական ձևով գտնենք իսկ այսօր դոնելը բարձրաբես արեստական է արվեստական է փնական չէ որտեղ մենք ունենք ուրախանալու եւ դոնելու ճիշտ պատճառ այսօրվա եղածները եթե դոնենք մենք բարձրաբես այն իրականություն են փախուստի ճամպակը լայ ոչ թե գուլախանանք ներքուս բնական այլ բարձրավես մենք մեզի կխապենք ուզեմ իշեցնել որ եթե մեկը ուրախ է եթե շատ ուրախ է եւ ալկոհոլ օգտագործեց խմեց իր ուրախությունը գավեննա սակայն շատ տեսածենք մարդիկ որ ճիշտ նույն դարձե մոտված արաբոդի մեջ ակրած է շատ անգամ մարդիկ եթե դխունն լան կխմեն որ ճիշտ դեպնան ուրախանան սակայն ավելի կդխրին ինչու որ դեվին են կհասկնան որ իրենք ադսկացումը միշտ խմիչկը կամ արեստական ծավը ուրախություն պատճառելու ինքնախապեյություն է եւ ընդհանրապես ավելի սխապ կդառնան անորմալ է որ շատ անգամ գտեսնենք մարդիկ որ շատ դխուն են գխմեն մի քանի վարյան գխնտան վերջի գարդասվեն որտեղ գահսկնան որ իրենց խնդուկը գեղձ էր արեստական էր իսկ մենք կուզենք բնական խնդալ վաղը շատ կարևոր է ուզեմ յետևել Հազնար ուտին պատմութենեն տաս կաղել, Հազնար ուտին ոսմանյան գաշմության մեջ ադանայի չարտել եղան, որում զող կացի մոտ 25,000 հայ։ Եվ շահատ կրողներ կրեցին, որ մինչ ադանայի չարտերը դերի ունենային, այլ Հայաստանի կրաված Հայաստանի Թրքայաստանի մեջ ուրիշ տեղեր կեֆ կնային, կեֆ բարն ալ չեմ սիրել, որ դվանա հայերեն չէ, ուրախություն կեֆ արապերեն պարե, Ինչպես որ կայֆավա դա արաբերեն բալեկեֆ քրիշանը ինչպես
arat nere gesen kifak aizik ni spesses kef barze bes ki nishane ge dramatuchuna ku vorbisuchuna am bes vorat parnachem sirer kef anan hayerenche parla ge dramatuchune uram parla uraman dramatuchune gokta korjen ye pol uzerne selo vor gdonen ev uraman gdonen spes vor uzerne selo kef kenen anden ye arada adanaye chartı badayetsav Շատ մահեր անդարպես չեն ուզեր դեսնել գամբուրչուն էին եւ իրենք այլ շրջաններում մեջը գտնոնային գխնտային գուրախանային այնտեղ հին տարեր ինտերնետի տարեր կտարավոր ամեն մարդ իրագոնչուն չուներ ընճակյան ռահվիրա ընճակյան մարկարե Ստեպան Սաբակուլյանը երգային կրած ասոր մասին որ ինչպես հայերը չեն ասկնար որ ինչ ոդանք կսպարնա իրենց մեկ մասը ագամին գտոներ գուրախանար թուրքերունը դվաճարագանության մասին երազներ գյուսեր լավ բիզնես անել եւ այլն թուրքին մեջ չնեղացնենք ադի մեր կորձերում բիզնեսին վնաս կուտա անիրաբաշխություն է դիվանագետելան թուրքին ցերկը համբուրենք միջև ցերկը գդրվի թուրքես երաշային անումած տեղը թուրքի մեջ չի տիշնամացնենք շատ կանանի գա խորտ կունան բոլորին գարտալ հնչակյան լավիրը վահլավիրա մեզ մարկարե Ստեպան Սաբակուլյանին պատասխանները քիրկը որտեվ անիգայիմ քաղաքական ավետարանն է մի ոչ մի Սաբակուլյանը այն նաև շատ քրոներ ասում ասին գրած են սակայն ինչ որ Սաբակուլյանի մասին ավելի հատուկ է որ ինքը քաղաքական գործիչ էր եւ գործ ուղեր նախապատրաստվելու սակայն դերունես ավազներ 15-ի չարտերը որտեվ հայերը ազներություն չարտնցան ամես որ ես գործ ուղեմ բանը բոլորը ներկա կտրվին հանրապետության հարաբերակ պակալ սեպազանի շարժին աճակցելու որտե մենք մեր նպատակը հայաստանի անվտանգությունը ապահովել իսկ այսօր հայաստանը խիստ վտանգված է եւ որովա իշխանությունները օրը օր ասինես քաղաքականությամբ հայաստանը ավելի կվտանգեն իզիչելով մեր ամուր դիրքերը բادرազմեն չեն խոսապիր ընդհանրապես շատ ավելի հեշտ կլա մեր վրա արձակի մենք ասեմ մեր վրա բادرազմ գերավիրենք այս տեսակ քաղաքականությամբ ոչ մեկը չի կարծեմ որ 4 կեր քյուղեր դվինք խաղուճի մի դաբովենք նույնիսկ վարչապետը պարոն վարչապետ Փաշինյանը ինքը բերավ վստահ ձե որ երաշխիք չի գա եթե այս քյուղերը դանք որ խաղուճուն գլա ինչպես կտեսնեք ամեն օր Ալիև իր բայմաններ գխստացնե Սուրմալուի չարտերը մի դենտունին հայերը եւ այլն արևելյան հայ Ադրբեջանը գրավիրեն գհամարեն Երևանը 300,000 ազերի Հայաստան պիտի բերեն մեկ խոսքով ամեն օր ավելի ուժեղ մեր մահվա մասին որոշումներ մեզի կբարձրացնի։ Իսկ Պակրատ Սերբազյանը հստակ է, ես ասեմ, որ ես քաղաքական կավազան ունեմ, սակայն պիտի գանք եւ մեր երկրին դեր պիտի գտնենք։ Եվ ադի անգամ եւս կգտնեմ, որ միայն Սպիրկայերը մասնակցությամբ կարող է դեր ունենալ։ Եթե մենք Սպիրկայերուն արի չդեվինք, որքան մեզի օգնեն, մենք 2 միլիոն հայերովս չենք կնար դեմոկրատիվակրավել, երկայն կարող եմ խոսել այդ մասին։ Մենք ծիշտամիմ ունենք 10 միլիոն, շատ ավելի լավ տնտեսությամբ, շատ ավելի արդյունավետ զինված բանակով, շատ ավելի ուժեղ զինագիստերով, Թուրքիան իր գնագերն է, Ռուսիան իր գնագերն է, իսկ հայերը չունի ոչ մեկ զինագից։ Եվ հայերուն բաքսի մասնակետներ, իսկ շատ շվախտապար Հայաստանի մեջ ես կնամ մսեր շատերը բիներվին, որ շատ մեծ դողոսը մարդիկ կամ քաղաքականությամբ կսպավի, սակայն կապ չունին։ Դերևս 20 կամ 30 կամ 40 դողոսը շատ լավ բաներ գիտե, բայց կոնե գա 40 դողոսը որ Հայաստանի քաղաքականությամբ կսպավի, սակայն ես գզարմանամ որ ինձ նման միջակ մարդակի բլոգեր մը բարձ իրականությունները իրենց մի ավելի գիտե։ Շատ գզարմանամ։ Ասի խոսի մեծ ցավով։ Ես կգարձեմ որ միակ ուժը անեմ, կգարձեմ որ ունին այստեղ շատ լավ մասնակիցներ, տեխնոկրատ David Karavedian, Edgar Gazanian, Arababian, Jirar Sefilian, եւ ուրի շատ եր։ Եվ այս մարտի գետ է որ մասնակետ գարավարությունը մեջ ընկերգվի այդ անիմաստ արկելքը վերցնին որ երկհակացին իրանք ունի, ինչպես էլ է բարոն Արաբաբյանին նման դիվանագետը այդ կամ այն Հայաստանի դիվանագիտության կենտրոններ։ Սակայն իրենք չեն միակ, որ ունին բարձր զինվորականներ Արիկ Աբրամյան, Պարոն Հարութ Սասունյան եւ շատ ոնե ես դիպանի մեջ ինքպես զորավար գժաշտամ։ Դիպանի պատմության ամենն հրճակավոր զինվորական գեներալը Արիկ Աբրամյանն է։ Ինչու մենք այսպիսի մարդոց փորձություններ են շոկ տվել։
Եվ ապավենք դեսականի, իսկ մենք մնացած միայն ռուսական դոկտրինի վրա, որ շատ սախող դոկտրին մնե, դեսան արդեն Ուկրաինայի մեջ չի կգադրվի։ Ուրեմն, վաղը պիտի չորնագեմ այս ընթացքը, որ 15-ին չարտերը դեղի ունեցան, ետ կդեղի ունեցան Արցախի, ինչ որ դեղ ունեցավ Արցախի մեջ, գիտենք ինչ դեղի ունեցավ երկու հարձակումները, ետ կդեղի ունեցավ ինչ որ գա ոսկեվարի մեջ։ Հիմա բարձ հարցում, պիտի ընտրենք 1908-ի նման ուրախանալ և կեֆ անել, չէ՞ պիտի պատմենք քաղեր, ասել քաղենք, որոշումը ձերն է, ամենց որ այս պարակային հստակ պետք է ընդրություն, ամերիկացիները կասեն the choice is yours, ընդրությունը ձերն է, մեր ֆեստիվալ և խմել, ինչ մենք ավելի գվդանքվինք, չէր թե արտանալ և ուվիլ հանրապետության հարաբարակ։ Ասի այսպես, ետ կտշպախտապար, ես միրկի մեջ կտեսնեմ դեսակետներ, անցորի իմ շատ լավ պարագամն առանց անհունդալու, որ լավ գայք մունի վիր գայքի։ Ինձ անույն դրամպանությունը պելա, որ շատ մարդիկ այդ դրամպանությունը գրպել են, որ մենք սպիրկի մեջ իրանություն ենք խառնվելու Հայաստանի ներքին գործերում, իհարկե դա շատ վիճելի է այդ խոսքը, ինչպես էլ եղել, մենք սպիրկի ինչու սպիրկի մեջ ենք, որովհետև մենք պարզապես չարտի ազատված ենք, ինչպես անդրամպանական խոսքեր, ինձ մեկը ասա, որ ֆրանսայի մեջ ֆրանսացի որ դուրս է գալիս ֆրանսայի ներքին գործերում չի խառնվի, այդ ինչպես դրամպանություն է, նույնիսկ վարչապետը ասած է, որ ամեն անց որ հայարին գրե, օտոմատիկլի Հայաստանի քաղաքացի է, ինչպես էլ եղել, որ սպիրկը իրավունքի խառնվելու և ինքը միայն միջամուխ միջի լասվարձերուն, ասի մերժելի դրամպանություն է, ասի սխալ դրամպանություն է, սակայն ամենը դա քրականան է, որ մարդիկ այս լոզունգը կպարտրացնեն, որ մենք սպիրկայ ենք, անոր համար մենք իրավունքություն ենք Հայաստանի ներքին գործերում խառնվելու, սակայն գոմ կբռնեն Հայաստանը գուքան, որ վայ իշխանությանը կպաշտպանեն, եւ կսեմ ուղղակի պետականամետ է, սակայն չեմ մոռանալ, որ իրենք այդ ընթացքի մեջ եղեցին դատավարներ, եղեցին հանդիմանական խորհուրդներ դան, խրատներ դան, գոմ բռնեն, ասեն ընդդիմադրություն այսպես ամբես, դա պիտի որոշենք, հայաստանցիները կսեն պիտի ֆիքսենք, եթե դուք որտեղ դուրս եկաբրիք, սպիրկայեր եք, Հայաստանի ներքին գործերում միջամուխ միջելակ իրավունքունիք խառնվելու, լավ ուրեմն մի խառնվիք, ինչպես էլ եղեր, իրավունքունիք խառնվել, այդիկ այսկեսպում կոգտակորձեն, որպեսի շատ սխալ քաղաքականությունների իշխանության կողմ է, անոր մասին չի խոսին, ես որ չէ մենք սպիրկեն ենք, անին չի խառնվել, սակայն միաժամանակ խնդիր չեն տեսներ, քանդադելու միս կոմը, կոմ կտարնան, կոմ կբռնեն, հստակ դիր որոշում ունին, որվա իշխանության հետ ասրա, որ պետականամետ ենք, և ընդդիմությունը կնատադեք, եղբայր, եթե չեք ուզել խառնվել, ուրեմն լմա մի խառնվիք, այսօր անոր մի կնատադեք, այսօր անոր հանդիմանական խրատներ մի դակ, և ձեր վրա բայկարներ մի մղեք, հիմա ուրիշ ուղերձը, ինձ գիտեմ, որ ես որոշ կաղապարմ կա, վեղ կաղապարմ, որ ինձ համար կարմիր կից է, և ամեն ադեն միջամտեցի, 3 տարի է վեր, որպեսի չի տուրադրեմ, որ այդ վեղ կաղապարը վրա սասցեն է, սական այս անգամ գներեք, ես չեմ խառնվելու, որտեղ ես օգնեցա անընդհատ գրիվները պիտի բացվին, անիմաստ գրիվներ, գրիվ բացողները պիտի անընդանան, և բլոգեր Պետրոս Մանուկյանը արավոտին պիտի միջամտե, իր գայքերին պիտի միջամտե, Դարպերակ 21-ին պիտի միջամտե, իր ալիքին պիտի միջամտե, Facebook-ին պիտի միջամտե, եթե գրիվը կփանաք, գրիվը դուք շարունակեցեք, ես ընդրադրում եմ քեզ օգուտ, չեմ խառնվելու, ոչ ձեզ հետ, ոչ ձեր բոլոր հարցակումներուն հետ, ինչպես գրիվը բացիկ, ամեսա շարունակեցեք, գրիվը փանակի ծողը, գրիվն անի կտող շարունակեք, վերջի խոսքով, վարը մեծ շարքերով ներկա գտնվինք, վերջին գոչես, վարը բոլորին գոչ կուղեմ, ներկա գտնվիլ Հայաստանի Հանրապետության հրապարակ, Հայաստան ամեն բանը վեր է, գեցե Հայաստանը, գեցե Հայասքը, գեցե Սպիրկը, գեցե Արցախը, բր Հայաստանի անբաժանելի մարս,
Գեցի հայացքը, այ ժողովուրդը, գեցի հայոց պատմությունը, ոչ թե Հայաստանի պատմությունը, այլ գեցի համայն հայացքը, գեցի հայ գեղեցին, գեցի այ ժողովուրդը, շնորհակալություն, Հայաստանը ամեն բանը վեր է, հայացքը ամեն բանը վեր է, այսքան։